Նախ սկսենք բանակում մահերի մասին, որը վերջին օրերին շատ է քննարկվում եւ սլաքները ուղիղ ձեզ են ուղղվում, ասում են ձեր անգործության հետևանքը եւ առաջին հերթին դուք պետք է հրաժարական ներկայացնեք։ Նախ ինչու է բանակում այսպիսի իրավիճակ ստեղծվել, որ 10 օրում արդեն 3 մահ ունենք, ո՞րն է պատճառը։ Հարգելի գործընկերներ, իհարկե ինտենսիվության հետ կապված ես չեմ կարող գնահատական տալ, որն է պատճառը, որ այս կարճ ժամանակամիջոցում ունենք նման խտություն, բայց այն, որ մահերի համար կարելի է մեղադրել պաշտպանության նախարարին, սա նորություն է Հայաստանի Հանրապետությունում։ Ինչու՞։ Իհարկե, ես միշտ հեռու եմ եղել այն մտքից, որ մենք այս հարցին պիտի նայենք վիճակագրության ձևով, բայց կյանքը ու անցյալը, ընդհանրապես բանակի պատմությունը նաև որոշակի վիճակագրություն է ենթադրում։ Հայաստանի Հանրապետության պատմության ողջ ընթացքում, բանակի ողջ պատմության ընթացքում դեպքեր ինքնասպանության, սպանության, ոչ կանոնադրային հարաբերությունների եղել են մշտապես։ Դրանք բարձրացել են, իջել են, օրինակ 25 թվականին մեր աշխատանքի արդյունքում այդ թիվը հասել է մինիմալի, 2-ի։ Բայց ես ընդամենը վիճակագրություն մի քանի ներկայացնեմ, որպեսզի ձեզ համար ավելի, որ թվականից սկսեմ, ասեք, որ ավելի, եկեք 16-ից սկսեմ, 17-ից սկսեմ, հետպատերազմյան որպես շրջան, ներողություն եմ խնդրում, 16։ Ուրեմն 15 թվականին դեպքերի թիվը եղել է 7, բայց 2016 թվականին, հավանաբար ապրիլյան պատերազմից հետո, ես չեմ, հոգեբան չեմ, ես չեմ կարող այստեղ գնահատական տալ, թիվը դարձել է 19 միանգամից։ Այսինքն նույն ժամանակաշրջանում նույն նախարարն է աշխատել, նույն գլխավոր շտաբի պետն է աշխատել, վստահաբար նույն հետևողականությամբ աշխատել է։ Միայն Հայաստան, թե Հայաստան Արցախ միասին։ Խոսքը վերաբերում է Հայաստանի Հանրապետության բանակին։ Հարգելի գործընկերներ, 17 թվականին թիվը դարձել է 13, սկսել է նվազել։ 18 թվականին 12, 19 թվականին 11 դեպք։ Ես խոսում եմ ինքնասպանություն, ինքնասպանության հասցնել, սպանություն։ Չեմ խոսում առհասարակ բանակում ինֆարկտից, մեքենայի վթարից եւ տարբեր բաներից մահացություններին։ 20 թվական 10, 21 թվական 10, 22 թվական 8, 23 թվական 9, 24 թվական 11, 25 թվական 2, 26 թվական 8։ Սա վիճակագրություն էր այն մասին, որ վերջին մեկ տասնամյակի ընթացքում այդ թվերը եւ մեծացել են, եւ պակասել են։ Սրանք ունեն տարբեր պատճառներ։ Իհարկե, դեպքերի մի մասը ոչ կանոնադրային հարաբերությունների արդյունքում են։ Մի մասը քրեական ենթամշակույթի հետևանք են, ոչ միայն այսօր, նաև երեկ։ Սա մարտահրավեր է, որ միայն իմը չի։ Ու անկախ նրանից, պաշտպանության նախարարը կլինեմ ես, թե այլ մարդ, սրան պետք է համակարգային մոտեցում։ Ես չպիտի խորշեմ լսել, որ դուք ներկայացնում եք ինչ-որ պրոբլեմ։ Այդ պրոբլեմի հետևից պիտի գնանք, դուք էլ, ես էլ։ Պատասխանատու համարում եք, պարոն Պապիկյան, սրա համար։